կետրոս մի քաղաքյան ասացի բայց ված մշակույթը որ տարածվում է դա այդքան դեկիկ միանանք միասնական ինչ որ մի բան ունենք շուտ է 10 տարի առաջ ասաց կենթանիների աշխարհում նայել ես ասի հա ասաց տեսել ես որ արդյունքները միասնական լինեն ասացի չէ ասաց իսկ շակալները միշտ միասնական են ցավոք սպիս ամեր հասարակության մեջ դաժան իրականությունը շատարների եւ քանակը եւ համախմբան որակը ցավոք սրտի բարձր է բայց այս դեպքում մենք դատապարտված ենք անհատների միասնության հասնելու որովհետեւ այլ երկ չունենք ծիծաղելի կլիներ որ դարասկզբին Անդրանիկի երբ որ հայտարարությունը տալիս յուղում ձիփ ընտրելու Եվ ասում եմ խնդրում եմ ես Հիվան զին չդերես ինչ որ մեկի մի քանի անգամ խնդրում եմ այդ պատմությունը Անդրանիկա գետից եմ լսել Եվ ես մարդը նորից խաղում է այդ Հիվան զինա վերում գնդակահարում է այս մարդուն Անդրանիկը Ո՞վ բան է սպանությունը տեղի ունեմ բայց ծիծաղելի կլիներ որ Անդրանիկին ձերբակալ էին Եվ եթե նույնիսկ իրավաբան գաղափարակիցը շատ գիտականորեն իրավաբանորեն բացատրեց որ Գրիգորի Խաչատուրովը ընդհանրապես մեղք չունի բայց եթե նույնիսկ ես արդեն էմոցիոնալ մասից եմ ասում որպես ստեղծագործող որպես անհատ որպես մարդ եթե նույնիսկ դա հեկտար չգիտեմ ինչ լինի Գրիգորի Խաչատուրովը ես ծրել եմ կամ ես ինչ էր արել չգիտեմ բոլոր մարդիկ են հիմա դուք հեկտարով հողջ եք վերցնում սիրելի ինչ որ բաներ կամ ոչ մի բաներ Ես դեպքում ծիծաղելի կլինի ինչ որ այդ հանցանքի համար պատժել մի մարդու ով այսօր ամենակարևոր մարդկանցից մեկն է։ Եվ մենք տեսանք թե այս իշխանությունը գալուց հետո ումից սկսեց իրենց պատիժները։ Էլ դուշոնկա էլ ես իմինչ սուտ բաներ եւ շարունակություններ։ Հակված են որտեղ գիտեք ինչ իրանց մոտ ուղղակի տղայական մոտեցման պակաս կա։ Իրանք այս տեսակից չունեն իրանց մեջ։ Կներեք, սենց տեղում, եթե հարցազրույցի ժամանակ ինձ թույլ են տալիս եւ երբեմն գրեթ կանալ, սենց տեղում չի կարելի, բայց մի փոքր գրեթ կանեմ։ Սա աբիժնիկությունն է։ Բառացիորեն, ուղղակի իրանք փողոց չեն դուրս եկել եւ չգիտեն այդ բառը ինչ է նշում։